Adeptes! Uite, pare pe Mihama. Pare eftes. Մենք երկար բացակայությունից հետո որոշել ենք վերադառնալ։ Հույսով եմ լավ եք, մենք շատ լավ ենք, լավ հանգստացել ենք ու պատրաստ ենք ձեզ համար։ Մամա, բաղադրատոմ սեր պատրաստելու ու նկարելու։ Շաբաթվա մեր գրաֆիկը կլինի նույնը, այսինքն շաբաթական 5 օր մենք տեսանյութ կնկարը հանենք 2 օր կհանգստանանք։ Այդպես։ Հիմա ինչ ենք այսօր պատրաստում, պատրաստում ենք փախլավաներ։ Սիրում ենք ճիշտ է փախլավաներ մենք հայերս ու այդքան երկար բացակայությունից հետո ինձ թվում է արժի միացենց համով հայավարի մի բան պատրաստել ու վայելել։ Ու պատրաստման ընթացքը տեսանյութում բաղադրիչները հիմա ցույց կտամ, իսկ բաղադրատոմս առավել մանրամասն կլինի նկարագրությունների բաժնում։ Ձեզ բարի դիտում ենք մաղթում։ Հա Լուսի։ Ձեզ բարի դիտում։ Բարի դիտում։ Գնացինք։ Հիմա փախլավայի համար առաջին գործը որ պետք է անենք, այս ներսի լիստը թխելն է։ Հիմա սա կբացեմ, կդնենք ջեռոց, 200 աստիճան նախապես տաքացրել եմ։ Սա կթխենք ու կանցնենք մնացած գործերին։ Տապակի չափը ասեմ 30-42, այդպես է։ Ներսի լիստը, որը որ թխում ենք, պետք է ընդհանուր մեր փախլավայի չափերից մի փոքր լինի, որ քանի որ ներսում է լինելու, կարողանանք մյուս շերտերով կողքերը փակել։ Հիմա սա տեղափոխում եմ ջեռոց ու անցնենք մնացածին։ Անցնում ենք ընկույզին։ Ես ընկույզը երկու մասով եմ անում, այսինքն մի մասը խոշոր, մյուս մասը շատ մանր։ Եվ նա է հաճելի փախլավայի մեջ իմ կարծիքով, եւ նա։ Հիմա այս մի մասը լավ կմանրեցնենք, իսկ մյուս բաժակը արդեն ավելի խոշոր կթողնենք։ Այս մի բաժակի մեջ արդեն լավ մանրեցվածը դրեցի, հիմա այստեղ մի փոքր խոշոր կթողնենք։ Սկսում ենք պատրաստել սպիտակուցը։ Այստեղ 4 զվի սպիտակուց եմ դրել, հիմա մի պտղունց աղկա վելացնեմ։ Բեզեն պատրաստեմ, հիմա լուսին ընկույզները կավելացնի, լուս դե լցրու։ Վրլիշնում։ Լուսին կավելացնի մանրը, ես խոշում եմ։ Հա, թողատի լուսին ավելացնի։ Դու լավ, խապեցի, երկուսն է լուսին կավելացնի։ Հիմա դարչին կավելացնի։ Ինչ ես լցնում հիմա լուս։ Դարչին։ Դարչին։ Բե լուսին ջերում։ Հիմա հիլը կավելացնեմ։ Համ փաշերուսն դերոմի արա։ Հիմա մի շայու։ Եվ մշկընկույզ։ Անցած անգամ մուսկատնի արեխեի ասել, ինձ ասեցի, որ դա մշկընկույզն է հայերեն։ Ուներ ոպսե բեզաներ։ Ոպսե լծու բեզեի մեջ։ Օպա, սա էլ մշկընկույզը։ Հերիքա։ Կոսնայա։ Թե որ ասում ես, ուրեմն այլա պատրաստ, ուղղեն։ Կարող ենք հավաքել մեր փախլավան։ Մամա, ուրախ ու։ Հիմա կսկսենք արդեն փախլավայի առաջին շերտը գրտնակել։ Մատիկը։ Խմորը բացեցինք, հիմա բեզենք բաժանենք երկու մասի։ Մի մասը կլցնենք այստեղ։ Ավելին է բերեմ, ինչ պարտա։ Ամենակարևորը ծայրերը մի փոքր ազատ եք թողնում։ Բեզեի վրա կդնենք մեր խմորը, որը որ արդեն եփվել է։ Մյուս մասը բեզեի կլցնենք
хмурі, є пад хмурі вера. Верчин шертнел кабацենք, у шутов мотенում ենք. Ավարտին. Կփակենք վերջին շերտ խմորով։ Կձվապատենք փախլավան, որ ոսկեգույն տեսք ունենա։ Հիմա սկսում ենք թերևս փախլավայի ամենաբարդ մասը, կտրելու պահը։ Մինչև խորք չենք կտրում, ուղղակի կարելի ասել իր չափսերը տանք, սիրունության համար ընկույզները կդնենք, ինչու ոչ, կարող եք նաև նուշ դնել, հիմա տեսնեմ, եթե ես սիրուն ընկույզները սերիք են, բոլոր ընկույզ կանամ, եթե չէ, փոխարինեմ նուշով, նուշն էլ աշատ սիրուն նաև, չէ, նուշա պետք, շատ ավելի նուրբ ես կասեի։ Հիմա մեր գեղեցկուհուն տեղափոխում ենք ջեռոց, 200 աստիճան նախապես տաքացված, ու հետո արդեն պատրաստ լինելու մոտ սիրոպը կպատրաստենք։ Այստեղ մեղր ու կարակ եմ հալեցնում, որ փախլավան այս աշուտով պատրաստալինում, հանելու ենք ու այս սիրոպը լցնենք վրան։ Փախլավանները համարյա թե պատրաստ են, հիմա ես մինչև վերջ կկտրատեմ, որ սիրոպն ամբողջությամբ ու արդեն կարող ենք սիրոպը լցնել մեր փախլավաների վրա։ Նորից ջեռոց եմ տեղափոխելու մի քանի րոպեով, ու այդ ժամանակ արդեն չեց կտան վերջնական արդյունքը։ Մեր փախլավաները արդեն պատրաստ են, ու ոնց տեսնում եք, այդտեղ մի հատը չենք դիմացել, փորձել ենք ու շատ ենք հավանել։ Հիմա կտրեմ, ձեզ էլ ցույց տամ։ Այս էլ մեր սիրուն համով փախլավաները, հուսով եմ հավանեցիք, շնորհակալ եմ, որ նայեցիք, շարունակեք մնալ մեր ալիքում, արժանորդագրվել, տարածել, լավ մնացեք, մենք դեռ հանդիպելու ենք, պակա-պակա։